հարցամար 30, Վահան Թորոսյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ։ Ըստ էության մենք նաև զեկուցվող, չզեկուցվող հարցերի մեջ էլ ունեցանք նմանատիպ որոշումներ, եթե թույլ կտաք բոլորը միանգամից ներկայացնեմ, սա էլ է վերաբերում մի քանի կառավարության որոշումների մեջ փոփոխություններ իրականացնելուն։ Եթե հիշում եք, մենք դեկտեմբերին ազգային ժողովում ընդունեցինք օրենք, որի արդյունքում ապրիլի 1-ից բոլոր կենսաթոշակները և նպաստները պետք է վճարվեն անկանխիկ եղանակով և այս կառավարության որոշումներով, որի լիազորությունը ունենք այդ օրենքով, ըստ էության կարգավորում ենք այդ ամբողջ գործընթացը։ Ուզում եմ մի քանի մանրամասն ներկայացնել, որը նաև թույլ կտա մեր քաղաքացիներին նաև ինքնուրույն այդ որոշումը կայացնել մինչև արդեն օրենքի ուժով ուժի մեջ մտնելը։ Ինչպես արդեն նշեցի, ապրիլի 1-ից բոլոր կենսաթոշակները և նպաստները վճարվելու են անկանխիկ եղանակով։ Մինչև սույն թվականի մարտի 5-ը մենք խնդրում ենք մեր բոլոր կենսաթոշակառուներին և նպաստառուներին ինքնուրույն ընտրել վճարող կազմակերպությունը, բանկը և ինքնուրույն ստանալ բանկային քարտ, որի վրա հաջորդ կենսաթոշակը կամ նպաստը կփոխանցվի անկանխիկ եղանակով։ Եվ եթե դա մինչև մարտի 5-ը տեղի չունենա, մենք դա անելու ենք ավտոմատ եղանակով, այսինքն քանի որ կլինեն քաղաքացիներ, որոնք որ և օբյեկտիվ, և միգուցե նաև սուբյեկտիվ պատճառներով դա արած չեն լինի, մեզ անհրաժեշտ է լինելու նաև բավական ժամանակ, որպեսզի երբ որ այդ ընտրությունը կատարվի, մենք կարողանանք քարտերը առաքել տուն։ Եվ նորից խնդրում եմ դա մարտի 5-ը մինչև անել այն քաղաքացիներին, որոնք դա կարող են անել ինքնուրույն, և մենք տեսնում ենք, որ դա արդեն տեղի է ունենում, հարգելի գործընկերներ, ուզում եմ մի թիվ հնչեցնել։ Մենք դեկտեմբերի սկզբին, որ այս խոսակցությունը նոր սկսվեց, անկանխիկի ամբողջությամբ անցնելու, և եթե չեմ սխալվում, հենց կառավարության նիստին ունենք մոտ 50,000 քաղաքացի, ով ստանում էր կանխիկ եղանակով կենսաթոշակները, նպաստները, և մենք այսօր առավոտվա դրությամբ ունենք 21,539 քաղաքացի, այսինքն այդ 30,000 մոտ քաղաքացիներ ինքնուրույն արդեն անցել են անկանխիկի դաշտ, և օրական մոտ 1000, 1500 քաղաքացի դեռ շարունակում են ինքնուրույն անցնել, և ես դրա համար եմ նաև կոչ անում, որ դա մեր քաղաքացիները անեն ինքնուրույն և ընտրեն իրենց նախընտրած բանկը։ Սա ինչի եմ հատուկ ասում, որովհետև մյուս դեպքում ավտոմատ է լինելու ընտրությունը, այսինքն համակարգի միջոցով, պատահականության սկզբունքով, հաշվի առնելով որոշ պարամետրեր, այդ ընտրությունը կատարվելու է համակարգի կողմից, որպեսզի որևէ մեկը ապրիլի 1-ի դրությամբ զրկված չլինի իր կենսաթոշակը կամ նպաստը ստանալու իրավունքից։ Դրանից հետո ընտրությունը ավտոմատ կատարելուց հետո մարտի 5-ից մինչև ապրիլի 1-ը մենք ապահովելու ենք քարտերի առաքումը սուրհանդակային ծառայության միջոցով։ Տարբեր տեսակի ծառայություններ կարող են լինել, կամ բանկեր, որ իրենք են պատրաստակամ դա անել, կամ բանկեր, որ մեր միջոցով դա կարվի, հիմա նաև այդ բանակցությունները շարունակվում են, և մինչև ապրիլի 1-ը հնարավոր չի լինելու փոխել վճարողին, այսինքն եթե բանկը ավտոմատ ընտրվել է, ապա մինչև ապրիլի 1-ը հնարավոր չի լինելու փոխել, որպեսզի սահուն անցումը կատարենք։ Ապրիլի 1-ից հետո ընդհանուր կարգով հնարավոր է արդեն քաղաքացին կարող է ինքնուրույն որոշել։ Եվ այդ առաքումից հետո արդեն հաջորդ կենսաթոշակը, որը վճարվելու է ապրիլի 1-ին, կենսաթոշակ և նպաստ կստանան քաղաքացիները իրենց քարտով։ Իհարկե գործընթացում մենք շատ խոչընդոտների ենք հանդիպում, ընդհուպ մինչև օրինակ քաղաքացիներ ունենք, որոնք չունեն վավեր անձնագիր, որը խոչընդոտում է նրանց բանկում հաշիվ բացել, և մենք մեր գործընկերների հետ աշխատում ենք, որ այդ հարցը լուծենք, ընդհուպ այցելում ենք մեր քաղաքացիների տուն, ինքներս ենք անում այդ գործընթացը, նույնիսկ նկարում ենք, նկարը տպում ենք, իրենց փոխարեն դիմում ենք լրացնում, որ հնարավորինս սահուն տեղի ունենա։ Եվ այլ, ասենք, քաղաքացիներ կան էլեկտրոնային փոստի հասցե չունեն, քաղաքացիներ կան նույնիսկ հեռախոս չունեն անձնական, որովհետև, ասենք, օրինակ, շատ մեծ տարիքի են և հաշմանդամություն ունեն, իրենց ընտանիքի անդամներն էլ իրենց հոգում կարիքները, և այդպիսի նույնիսկ ինդիվիդուալ կերպով փորձում ենք այդպես անել, որ ապրիլի 1-ի դրությամբ որևէ մեկը զրկված չլինի իր կենսաթոշակը ստանալու իրավունքից։ Մի բան էլ եմ ուզում միանգամից տեղեկացնել, թեև կառավարության որոշումով դա դեռ ընդունված չի, մենք կամ մյուս կամ մոտակա նիստերին կբերենք եւս մեկ որոշում, որով կսահմանենք այդ քաղաքացիների ցանկը, ում առաքելու ենք այդ քարտերը, դրանք լինելու են նախնական, բայց իհարկե կքննարկենք ձեր բոլորի հետ, ձեր կարծիքն կլսենք, պարզապես ուզում եմ արդեն հնչեցնել մեր պատկերացումները, դրանք բոլոր խորը սահմանափակում ունեցող քաղաքացիներն են կամ առաջի կարգ ունեցողները, 85-ից բարձր մեր քաղաքացիներն են, 85 տարեկանից բարձր եւ 75-ից 85 տարեկան ծանր սահմանափակում ունեցող կամ երկրորդ կարգ ունեցող քաղաքացիներն են։ Մեր պատկերացմամբ պետք է այդ շրջանակը ամբողջությամբ ներառի այն քաղաքացիներին, որոնք օբյեկտիվորեն չեն կարող ինքնուրույն գնալ բանկ եւ այդ հաշիվները բացել, բայց որոշում ընդունելուց հետո իհարկե նորից դրա մասին կհայտարարենք։ Եւ քանի որ մենք այս անկանխիկի անցումը դիտարկում ենք նաև որպես հավելյալ եկամուտի աղբյուր մեր քաղաքացիների համար, եթե թույլ տաք, հետ վճարի թվերն էլ հնչեցնեմ, պարոն Գրիգորյան, որտեվ մենք նաև եւ օրենքով ենք եւ կառավարության որոշումով փոխեցինք շեմը, դարձրեցինք 20% մինչև 10,000 դրամ հունվարից արդեն, եւ մենք երեկ արդեն փոխանցումները կատարել եւ ամփոփել ենք, եւ նաև ինքնըստինքյան պրոցեսը զարգանում էր, այսինքն նույնիսկ առանց տոկոսի բարձրացման ամեն ամիս ավելի շատ մարդիկ էին օգտվում այդ ծրագրից։ Եվ վերջի տվյալները հետևյալն են։ Ուրեմն մենք 415,228 քաղաքացի ունենք արդեն օգտվող այդ ծրագրից հունվար ամսվա ընթացքում, ի համեմատ Թերևս կներեք, չլսեցի թիվը, ինչքան։ 415,228 ի համեմատ 400,572, այսինքն եւս 15,000 քաղաքացի օգտվում է այդ վճարի ծառայություններից հունվար ամսին ի համեմատ դեկտեմբերի, եւ հունվարին վճարել ենք 2.9 միլիարդ դրամի հետ վճար, ի համեմատ 1.8 միլիարդ դրամի դեկտեմբերի, այսինքն 1.1 միլիարդ դրամով ավելի, եւ միջին հետ վճարի չափը կազմել է 7000 դրամ մոտ, որտեվ տարբեր քաղաքացիներ տարբեր կերպ են, ասենք, առևտուր արել եւ իրենց ի սկզբանե թոշակներն էլ տարբեր են եղել, բայց գիտենք, որ յուրաքանչյուրի դեպքում լիմիտը 10,000-ն է եւ շատ քաղաքացիներ հենց 10,000-ը ստացել են, ի համեմատ նախկինի 4400-ի, այսինքն դեկտեմբերին միջինը 4400 էր, եւ եթե միջինով զուտ համեմատենք, 2600 դրամի աճ ունենք, բայց յուրաքանչյուր անձի պարագայում դա 4000 դրամ աճ էր, այսինքն 6000-ը 10,000-ի դիմաց։ Եւ նորից խրախուսում ենք մեր քաղաքացիներին օգտվել անկանխիկ առևտրի եղանակից եւ իրենք իսկ իրենց ձեռքով ըստ էության բարձրացնել իրենց կենսաթոշակները եւ նպաստները մինչեւ 10,000 դրամի չափով 20%-ի սահմաններում իրենց կենսաթոշակից եւ նպաստից։ Եթե հարցեր կլինեն, պարոն Գրիգորյան, հարգելի գործընկերներ, խնդրեմ պատասխանեմ։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան։ Ես մի ինչ որ դուք ասացիք, մի պրոբլեմատիկ հարց կա, որը կարող ենք այսօրվանից փորձել մի հատ հասկանալ, այդ վավեր անձնագիր չունենալու խնդիրը դա պրոբլեմ կդառնա։ Ես հասկանում եմ, որ դուք ձեր ամբողջ անձնակազմը օգնում ա, որպեսզի մարդիկ բանկային հաշվի պայմանագիր կնքեն եւ քարտ ստանան, բայց այդ անձնագիրը, որ վավեր չեղավ, դա կդառնա պրոբլեմ։ Նույնիսկ ձեր օգնությամբ հնարավոր չի լինելու դա անել, էլի։ Ես գուցե մի հատ բազաները Ես ասեմ, պարոն Գրիգորյան, տեսնենք ով չունի անձնագիր։ Ունենք, անուն ազգանունով գիտենք ով չունի, այսինքն մենք օգնում ենք, որ անձնագիր ստանան, որպեսզի կարողանան կնքել, եւ աշխատում ենք մեր գործընկերների հետ, ներքին գործերի նախարարության, ընդհուպ մինչեւ շրջիկ խմբերով։ Մասսայականության բան հասկանալ։ 2500 հոգու մասին է խոսքը։ 2500 հոգու մասին է խոսքը։ Քիչ չի։ Որոնք չունեն այն պատճառով, որովհետև կարիք չեն ունեցել ըստ էության որևէ ծառայությունից օգտվելու եւ իրենց կանխիկ կենսաթոշակը ստացել են, բայց հիմա առիթը ծագել է, արդեն շատերինը կազմակերպել ենք եւ ճիշտ եք ասում, մեր միասնական սոցիալական ծառայության ըստ էության ամբողջ անձնակազմը հիմա դրանով է զբաղվում, որպեսզի ապրիլի 1-ի դրությամբ որևէ մեկ քաղաքացի իր իրավունքից չզրկվի կենսաթոշակ եւ նպաստանալ։ Որովհետեւ մեծ թիվ է, անկեղծ ասած։ Փորձում ենք հասցնել մեր պատկերացումով մինչեւ մարտի 5-ը թիվը կիջնի 10,000-ի մոտ, որտեղ օրական 1000-ից 1500 իջնում է ինքնակամ փոխողների, եւ այդ 10,000-ի հարցը մենք կլուծենք։ Չեմ բացառում, որ շատ, ասենք, հատուկենտ դեպքեր ինչ որ ինդիվիդուալ պատճառներով պրոբլեմատիկ լինի, բայց միևնույն է նրանք չեն զրկվի իրենց կենսաթոշակից եւ նպաստից, որտեղ դա այնուամենայնիվ կփոխանցվի, կդեպոնացվի հետո։ Այո, որտեղ հաշիվները ավտոմատ կբացվեն, սրանք հատուկ բնույթի հաշիվներ են, որ մեր դիմումի հիման վրա են բացվում բանկերում, եւ բոլոր քաղաքացիները կստանան իրենց կենսաթոշակը եւ նպաստը։ Տիկին Սարգսյան, ինքը շատ մեծ դիսկրետ բան է, բեռ ա լինելու, թե կկարողանանք բաշխենք ու անել այդ անձնագրերի նորացումը։ Չէ, պարոն Գրիգորյան, մենք ինտենսիվ պարոն Թորոսյանի եւ անձնակազմի հետ աշխատում ենք, հատկապես ինտենսիվացրել ենք նաեւ մեր շրջիկ սպասարկման գրասենյակների կողմից այցելությունները տարածքներ եւ նաեւ ունենք տնայցերի ռեժիմ եւս։ Փորձելու ենք հնարավորինս ամբողջ ծավալը սպասարկենք մինչեւ պարոն Թորոսյանի նշած ժամկետը, բայց այն պայմաններում, երբ որ նույնիսկ չհասցնենք որոշ անձնագրեր տանք, միևնույն է իրավունքը պահպանվելու, այսինքն Չէ, կծածկենք այս չեմ հարցը։ ասում, որ դա ինչ որ, չեմ էլ ուզում ցայտնոտ լինի, ուղղակի իմ մոտ հարց առաջացավ, մենք բիզնես պրոցեսով կարողանում ենք անձնագրի տրամադրման հետ կապված ամբողջ պրոցեսը կազմակերպել տանը, թե դա անհնարին է, որովհետև ես վստահ եմ, որ պարոն Թորոսյանը, ինչպես նշեց, մարդիկ կան, որ շարժունակության խնդիրներ ունեն, ինչն եւ եթե լինի շարժունակության խնդիր եւ չլինի անձնագիր, նշանակում է մենք պիտի ձևաչափ գտնենք, որ տանը անձնագիրը տանք։ Պարոն Գրիգորյան, խնդիր չկա, մենք ամբողջը կազմակերպում ենք, քանի որ բիոմետրիկի հարց այս պահի դրությամբ չունենք, դրանք շատ ավելի հեշտ լուծելի հարցեր են այս պահին։ Իսկ եթե իրենք ID, նույնականացման քարտը ունենան, անձնագիր չունենան, հնարավոր է նույնականացման քարտով անել։ Ես կարծում եմ հնարավոր է, չէ՞։ Նույն վավեր անձը հաստատող փաստաթուղթ է, բայց այս դեպքերը նրանք են, որոնք չունեն, երկուսն էլ չունեն։ Երկուսն էլ չունեն։ Հա, ու տանը ինչ ենք անում, պարոն, ասենք նույնիսկ ֆոտոն ենք տանը անում, տանում ենք, տպագրում ենք, մեր գործընկերներին ենք փոխանցում, իրենք գալիս են դիմումը վերցնում են, որովհետև դիմում լրացնելու գործառույթը իրանցն է, եւ հետո անձնագիրը տալիս են։ Դե ես կարծում եմ մեր հատուկ գործողությունները, ջանքերը պիտի դնենք մեր թոշակառուների համար, բայց նպաստ ստացողները թող գնան Նպաստ, որ ասում եմ, այդ ընդհանուր ձևակերպումն է այդպեսին, օրինակ ծերության նպաստը նույնպես նպաստ է այն այն ավագ սերնդի ներկայացուցիչների, որոնք բավարար աշխատանքային ստաժ չունեն։ Հասկանալի է։ Չէ, ուզում եմ ասեմ, ավագ սերունդի համար բնականաբար ամեն ինչ պիտի անենք, բայց երիտասարդները թող բարի լինեն, գնան իրանց խնդիրները լուծեն, օգնեն մեզ, որովհետև այս ռեֆորմը, կարծում եմ, վերջի փուլն է եւ մենք չենք հետաձգելու անկանխիկի անցնելու մեր քաղաքականությունը։ Պարոն Գրիգորյան, հաշվի առնելով, որ 666,000 հոգու մասին ենք խոսում, ըստ էության ճնշող մեծամասնությունը արդեն լուծել է այդ հարցը եւ միայն այս 21,000 մեր քաղաքացիներն, որ այսօրվա դրությամբ դեռ կանխիկի ռեժիմում են, որոնք ամեն օր փոխվում են, եւ նաեւ մեր այս խրախուսական մեխանիզմների շնորհիվ հետվճարի եւ բավական ըստ էության էական չափ է այդ հետվճարը, բայց այն մնացածի հարցերը, ոնց ասեցի, իմ նշած մեխանիզմով կլուծենք։ Եվ կներեք, եւ նաեւ դրա համար էինք խնդրեմ մենք այն ժամանակ վարչապետից այս 3 ամսվա ժամանակահատվածը, որպեսզի հասցնենք, որտեվ հունվարի 1-ից հնարավոր չէ լինելու սա անել։ Շատ լավ, պարոն Թորոսյան։ Ամեն դեպքում, եթե ինչ-որ կրկին հավաքվելու կարիք լինի եւ քննարկելու, ասեք, որ պահին որ պետք լինի, էլի կարող ենք հավաքվել ու նոր լուծումներով, անպայման պիտի հասցնենք ապրիլի 1-ը վերջի ամսաթիվ որպես ընդունենք եւ ավարտենք այդ կանխիկի էպոպեան թոշակների եւ նպաստների, ինչը որ մեծ հաջողություն է երկրի համար, ես կարծում եմ։ Շատ շնորհակալություն, խնդրեմ հարցեր, առաջարկություններ, համեցեք։ Պարոն Թորոսյան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ անկանխիկի անցնելու պարագայում նաև մեր քաղաքացիները հետվճարային համակարգի շնորհիվ հավելյալ գումարներ կարող են ստանալ։ Ուզում եմ նաև հիշեցնել գործընկերներին եւ հարց տալ ձեզ, մասնավորապես այն մասին, որ նաև անկանխիկ ձևաչափով կենսաթոշակները վճարելու պարագայում հավելյալ ֆինանսական բեռեր նաև պետության վրա ծառանում, այ 25-ի պարագայում մենք հավելյալ որքան գումար ենք ծախսել եւ արդեն անկանխիկին անցնելու դեպքում նաև ինչ ծավալի խնայողություններ կունենանք։ Շնորհակալություն, պարոն Հայրապետյան։ Տարեկան գումարը մոտ 600 միլիոն դրամի մասին է խոսում, որը 600 դրամի մասին է խոսքը, որը վճարում էինք Հայփոստին։ Հիմա այս տարի իհարկե ամբողջը չի, որ կխնայենք, որտեվ առնվազն որոշ քաղաքացիների հունվար, փետրվար, մարտ ամիսները այնուամենայնիվ կանխիկ է վճարվելու, բայց դրա ճնշող մեծամասնությունը ըստ էության կխնայուի, մյուս տարի ընդհանրապես ծախս չի լինի, եւ դա կուղղենք արդեն մեր բյուջետային գործընթացի շրջանակներում մեր այլ կարևոր ծրագրերին։ Այսինքն ինքը քիչ գումար չի, նաև խնայողության տեսանկյունից։ Այո, եւ ես կարծում եմ, որ այդ քեշբեքի մեխանիզմը շատ լավ մեխանիզմ է, որը հնարավորություն է տալիս թիրախային բազմաթիվ այլ միջոցառումներ իրականացնել եւ զարգացնել այս տրամաբանությունը, ըստ էության բարձրացնելով թոշակները։ Դա հնարավոր չի անել կանխիկի պարագայում, որովհետեւ ըստ էության կանխիկ վճարման պարագայում կապն է կորում մեր թոշակառուների հետ կամ նպաստացողների, բայց հիմա մեր քայլերը վկայում են նրա մասին, որ դա հետևողականորեն զարգացող համակարգ է։ Ես արդեն 20% է, չէ՞, հետ վճարի 20% մինչև 10,000 դրամ։ Տեսեք, ըստ էության թոշակառուները մեր հարգարժան ազատված են ԱԱՀ-ից այլևս դեռ ավելին, օրինակ դեղերի մասով եւ այլը եւ այլը։ Ուզում եմ ասեմ, ստեղ նաև թիրախային ֆիսկալ քաղաքականություն անելու լավ հնարավորություն ենք ստանում, որպեսզի նաև հարկային արտոնությունները լինեն ոչ թե խառը, անթիրախ, այլ շատ կոնկրետ ու շատ թիրախավորված։ Եվ այս իմաստով ես կարծում եմ, այդ համակարգի գոյությունը ապրիլի 1-ից ինքը շատ լուրջ ու մեծ արժեքավոր գործ է, որ մենք արեցինք։ Համաձայն եմ, պարոն Գրիգորյան, իրականում ապրիլի 1-ից ընդամենը շատ փոքրաթիվ քաղաքացիների համար է սկսում, բոլոր մնացածի համար դա արդեն իսկ աշխատում է հունվարի 1-ից 20%-ով 10,000 դրամի չափով, եւ թվերը վկայում են դրա մասին, եւ տենդենսներն էլ են դրա մասին վկայում։ Ես սա նաեւ խոսում է այդ արձագանքելիության մասին, այսինքն մեր քաղաքացիները ակնհայտորեն արձագանքում են այդ մեր գործիքին, որը մենք տվել ենք։ Պարոն ես գիտեք ինչ նկատի ունեի։ Տեսնենք, ժամանակը ցույց կտա։ Ես կարծում եմ, որ նույնիսկ եթե 20,000 կամ 30,000 մարդ դեռևս չէր մասնակցում, մեր հնարավորությունները միջոցառումներ իրականացնելու սահմանափակվում էր։ Ես այդ տեսանկյունից եմ հարցին նայում։ Հիմա դուք ունենալու եք ամբողջական ըստ էության համակարգ, որը ձեր համար դառնալու է սոցիալական աջակցության թիրախավորված գործիքներ տարածելու ռեալ գործող, կարծում եմ, հարթակ։ Մինչև ապրիլի 1-ը մենք չունեինք, որովհետև միշտ ուզում էինք ինչ-որ գործողություն անեինք, միշտ ասում էինք, բայց ինքը ամբողջական չի ֆոկուս խումբը, որովհետև այդ կանխիկով խզվում էր մի մասը, եւ մենք չէինք կարողանում մեր նպատակը տեղ հասցնեինք։ Մենք առաջի օրվանից իհարկե շատ մտածում էինք, որ ինչ ափսոս է, որ քեշբեքի համակարգից չեն օգտվում մեր քաղաքացիները, որոնք մինչև հիմա ստանում են կանխիկ։ Մի վերջի բան էլ, եթե թույլ կտաք, միշտ մոռանում եմ ասել, բայց կարևոր է, մենք ունենք նաև 2% հետվճարի համակարգը, որը գործում է բոլորի համար, եւ եթե մեր կենսաթոշակառու եւ նպաստառուները ընտրեն առկա քարտեր իրենց վճարային տեսակ, նաև նրանք կստանան այդ հավելյալ 2%-ը, որը քիչ գումար չի կրկին ընդհանուրի մեջ նայելով։ Հիմա իրենք իրավունք ունեն այդ քոբեջ քարտերը ընտրեն որպես թոշակային քարտ, հա։ Այո, պարզապես բանկեր կան, որ չեն տրամադրում, բանկեր կան, որ տրամադրում են, հույս ունենք կշատանան այդ բանկերը, որ տրամադրում են, կամ քաղաքացիներ իրենք կթեքվեն դեպի այդ այլ բանկեր, եւ կան, շատ քաղաքացիներ կան, որ առկա քարտից են օգտվում։ Շատ լավ է, շատ լավ է։ Խնդրեմ, հարգելի, համեցեք, տիկին Ավանեսյան։ Շնորհակալություն, ես մի փոքր լրացում ուզում եի անել, պարոն Գրիգորյան, ձեր ասածի շրջանակներում, որ այս նաև տեղեկատվությունը մեզ հնարավորություն է տվել ոչ միայն սոցիալական քաղաքականության թիրախավորման, այլ հենց նաև առողջապահական ծախսերի առումով շատ ավելի խնդիրները հասկանալու եւ մեր նաեւ միջոցները ուղղելու այդ խնդիրները լուծելուն։ Մենք բոլորս գիտենք, որ մեր ավագ սերնդի ներկայացուցիչները, եւ այդ դա արդեն փաստվում է նաեւ հավաքագրված տվյալներով, որ ծախսի հիմնական ուղղություններից մեկը դեղորայքի, քրոնիկ դեղորայքի գնման գործընթացն էր, եւ ըստ էության մեր 65 պլյուս քաղաքացիներին պետությունը ապահովագրելով մեծամասամբ նրանց հենց կենսաթոշակային ծախսերի մի հատված վերցրեց իր վրա, ինչը նաեւ ազատում է միջոցներ այլ ծախսեր իրականացնելու համար։ Պարոն Գրիգորյան, իհարկե մենք մեր ուրեմն վիճակագրական տվյալները կամփոփենք եւ կներկայացնենք, բայց մի քանի օրինակով ասեմ, որ մեր միջին էլեկտրոնային դեղատոմսի արժեքը, որ այսօր մեր 65 պլյուս քաղաքացիները քրոնիկ հիվանդությունների մասով ստացել են, մի 10,000-ից ավել է, այսինքն մենք ունենք 5,000, 10,000, մինչև 20,000 դրամի ամսական արդեն պետության կողմից փոխհատուցված գումարներ։ Սա նշանակում է, որ այս մեր քաղաքացիների կենսաթոշակի խնայողության առումով նման պատկեր ունենք։ Շատ լավ։ Այդ հատուցումը ապահովագրության մեխանիզմով է։ Շատ լավ։ Այս իրականության մեջ, նու հիմա երևի մոտ ապագայում ես կարծում եմ այդ երկու համակարգերը համադրելով շատ հետաքրքիր նոր արտոնությունների մասին կարող ենք խոսել։ Խնդրեմ, հարգելի գործընկերներ, համեցեք։ Պարոն Գրիգորյան, ձեր մի դիտարկմանն եմ ուզում արձագանքել, երբ ասացիք, որ ըստ էության այս համակարգը դառնում է մի գործիք հետագայում ավելի թիրախային սոցիալական քաղաքականություն իրականացնելու համար։ Ես կարծեմ այն պահից, երբ որ մենք կկարողանանք ոչ միայն վճարման փաստը, վճարման գումարը ֆիքսել, այլ նաև այդ վճարումը թե ինչի համար է արվում, դա ֆիքսել, այդտեղ կարող ենք այդ թիրախայնության մակարդակը էլ ավելի մեծացնել, օրինակ, այնպիսի ապրանքների նկատմամբ, որոնք համարվում են առաջին անհրաժեշտության ապրանքներ։ Սա իրոք մեծ հնարավորություն եւ դաշտ է բացում նման բանի համար, եւ հուսով եմ դա կունենանք ինչ-որ մի պահի։ Ես կարծում եմ, որ դա հաստատ կունենանք, պարոն նախարար, որովհետև այն տվյալը թվային, որ մենք ստանում ենք անկանխիկի քարտի օգտագործմամբ, հնարավորություն է տալիս կոնկրետ մինչև ապրանքի արտոնյալ գին ապահովելու գործիքակազմ կիրառել։ Ես հիմա իհարկե երևի էլի քննարկումներ կունենանք, ավելի մանրամասն մի ուրիշ առիթով կխոսենք, բայց ես դեղորայքը հենց դրա համար էլ օրինակ բերեցի, որովհետև ըստ էության անկանխիկ գնված դեղորայքի պարագայում թվային տվյալը, որ պետությունը ստանում է, մենք տեսնում ենք, որ ծախսը արվել է դեղորայքի վրա, որովհետև ՀԴՄ-ով այնուամենայնիվ կամ երևում է, կամ շատ շուտով այլևս երևալու է, որ այդ ծախսը արվել է դեղորայքի վրա եւ շատ կոնկրետ առնվազն տուփի մակարդակով։ Ինչը նշանակում է, որ եթե մենք մտադրություն ունենք այդ իմաստով օժանդակություն կամ աջակցություն իրականացնել, ինքը շատ կոնկրետ է լինելու, շատ կոնկրետ քարտի վրա է լինելու, որով այդ գնումը կատարվել է, որպեսզի ստիպված չլինենք էլի շատ մոտավոր գլոբալ ֆիսկալ արտոնություններ քննարկել, որը առաջի հերթին արդյունավետ չի այն թիրախի համար, որի համար մենք մտածում ենք, որովհետև մենք որպեսզի այսօրվա իրավիճակում որպեսզի թոշակառուն արտոնություն ունենա դեղ գնելիս, այդ արտոնությունը ես էլ եմ ստանում, որովհետև մենք թիրախների ենթակառուցվածքներ չունենք, ինչը նորմալ չի։ Այս ենթակառուցվածքը, ես կարծում եմ, այդ իմաստով շատ կարևոր նշանակություն ունի։ Այլ կարծիքներ, հարգելի գործընկերներ, կարևոր հարցի հետ կապված։ Առաջարկում եմ ընդունել որոշումը, ովքեր են դեմ, դեմ չկա, որոշումը ընդունվեց։